Գեղարքունիքի մարզի Նորաշեն, Գավառ, Մարտունի եւ երկուսը Զոլաքար համայնքներում բացվեցին նոր նախակրթարաններ։ Սեպտեմբերի 1-ին գիտելիքի եւ դպրության օրը Նորաշեն է այցելել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Այս տարի 7-ն են գնում դպրոց, հաջորդ տարի որքան։ 8-9-ը։ 8-9-ը, ես վստահ եմ, որ պետությունում տեղի ունեցող փոփոխությունների ֆոնին նաև մենք ներգաղթ ենք ունենալու եւ դրանով է նաեւ ավելանալու ձեր համայնքի տների թիվը, ընտանիքների թիվը, հետեւաբար եւ դպրոց հաճախող աշակերտների եւ երեխաների թիվը։ Նորաշեն համայնքում սեպտեմբերի 1-ը ոչ միայն տոնական էր, այլ նաև նշանավորվեց նրանով, որ տասնամյակներ շարունակ մանկապարտեզ չունեցող համայնքում կրթության բարելավում ծրագրի շրջանակներում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կրթական ծրագրերի կենտրոնի եւ համաշխարհային բանկի միջոցներով բացվեց նոր նախակրթարան։ Նախակրթարանները կարևոր են նրանով, որ փոքր համայնքներում եւ այն համայնքներում, որոնք հնարավորություն չունեն այս պահին մանկապարտեզներ բացելու, թե շենքային պայմանների առմով, թե ֆինանսական առմով, նախակրթանը հնարավորություն են տալիս առնվազն 5-ից 6 տարեկան երեխաներին հաճախել մանկապարտեզ, եւ կրթության կազմակերպման ճանապարհին շատ կարեւոր է, որ երեխան ինչեւ դպրոց հաճախել է, հաճախի որևէ նախադպրոցական հաստատություն, եւ այս տարի 18 նախակրթան է բացվում, մեկը մյուսին չի խանգարում, սուբվենցիոն ծրագրերով կամ այլ ծրագրերով մանկապարտեզներ են բացվում, բայց նախակրթարաններն էլ փոքր, հատկապես փոքր համայնքներում հնարավորություն են ստեղծում առնվազն 5-ից 6 տարեկան երեխաներին հաճախել մանկապարտեզ։ Կրթության բարելավում ծրագրի շրջանակներում Գեղարքունիքի մարզում նման նախակրթարաններ բացվեցին նաև Մարտունիում, Գավառում եւ երկուսը Զոլաքար համայնքում։ Այս տարի Հանրապետությունում 18 նախակրթարան է բացվում եւ դրանցից 5-ը Գեղարքունիքի մարզում, եւ այսօր 5-ն էլ կբացենք։ Մարզպետարանը այստեղ համայնքներ նախարարության կապով ուղղակի հանդիսանում, եւ ես ամբողջ գործընթացում ենք նույնպես որպես կողմ հանդես ենք եկել, տարբեր կազմակերպչական եւ այլ հարցերով, եւ այսօր ուրախությամբ 5 նախակրթարան էլ ավարտել ենք եւ բացման միջոցառումները պարոն նախարարի հետ իրականացնել ենք։ Փոքր համայնքներում նման նախակրթարանների բացումը պետության կողմից համարվում է առաջնահերթություն, ինչը կարևորում են Նորաշեն համայնքում։ Այս խորհրդանշական օրը 2019 թվականի սեպտեմբերի 1-ը իրավի կարելի ասել, թե մեր դպրոցի, մեր համայնքի պատմության մեջ շատ նշանակալից կարևոր օր է, այն առումով, որ եւ որպես գիտելիքի եւ դպրության օր, եւ որպես այն, որ առաջին անգամ գյուղում բացվեց նախադպրոցական հաստատություն դպրոցի հարկի տակ, նախակրթարան, եւ որևէ շրջանում, թեկուզ խորհրդային շրջանում մեր համայնքը գյուղը չի ունեցել։ Շնորհակալ ենք բոլորին, պետական բոլոր մարմիններին աջակցության համար։ Դեռևս սովետական տարիներից համայնքում մանկապարտեզ եւ նախնական կրթություն, ասենք, ստանալու հնարավորություն չէին ստանում մեր երեխաները, եւ դրա պատճառով երեխաները հաճախում էին կամ Կողքի համայնք, կամ քաղաք Սևան նախնական ներկրթական ուսուցումը ստանալու համար, բայց այսօր ի շնորհիվ մեր Հայաստանի Հանրապետության վարած սոցիալ-տնտեսական եւ կրթական գիտական ծրագրերի այսօր Նորաշեն համայնքում իրականացվել է մի ծրագիր շուրջ 9-6 միլիոն դրամի չափով, ուրեմն հիմնվել է նախակրթարան դպրոցի շենքում, եւ այդ նախակրթարանը այսօր հնարավորություն է տալիս մեր համայնքի երեխաներին նախնական կրթություն ստանալու համար։ Օգտվելով առիթից, ես իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել կոնկրետ իմ անունից եւ ամբողջ համայնքի ազգաբնակության անունից պարոն նախարարին, որ այսօր այցելել էր մեր համայնք, պարոն մարզպետին, այդ ծրագիրը Նորաշեն համայնքում իրականացնելու համար։ Կրթության բարելավման ծրագրերը մարզում շարունակվում են, հիմնանորոգվում են դպրոցներ ու մանկապարտեզներ, ինչպես հրատապ լուծում պահանջող, այնպես էլ սուբվենցիոն ծրագրերի միջոցներով։ Սուրեն Բարսեղյան, Գնել Հովանեսյան, Գեղամաղով։